Բարև ձեզ, եթերում Facebook-յան շաբաթն է։ Անցնող շաբաթը լի էր տարատեսակ իրադարձություններով։ Նախ ապրիլի 23-ին ցեղասպանության 107-րդ տարելիցի կապակցությամբ Հանրապետության հրապարակում հավաքվել էր մոտ 60,000 Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Ավանդական ջահերով երթը մեկնարկեց Հանրապետության հրապարակից մինչև ծիծեռնակաբերդի բարձունքը։ Թեև երթը նվիրված էր ցեղասպանության 107-րդ տարելիցին, սակայն ընթացքում նաև հնչում էին քաղաքական ենթատեքստ պարունակող արտահայտություններ, մասնավորապես ազգային ժողովի մոտով անցնելիս երթի մասնակիցները վանկարկում էին Նիկոլ Դավաճան, Նիկոլ Հերացիր արտահայտությունները։ Շուրջ երկու շաբաթ է, ինչ ընդդիմադիր քաղաքական գործիչները և նրանց աջակիցները պայքարում են գործող ուժի հեռացման դեմ։ Մասնավորապես նրանք նշում են, որ իրենց պայքարը ավարտվելու է այն ժամանակ, երբ հրաժարական կտա Նիկոլ Փաշինյանն ու իր գլխավորած կառավարությունը։ Եթե անցնող երկու շաբաթվա ընթացքում ընդդիմության պայքարը ավելի հանդարտ մթնոլորտում էր, մասնավորապես հանրահավաքների կամ զրույցների տեսքով էին շփվում համակաղակացիների և համերկրացիների հետ, ապա այս շաբաթվա ընթացքում ավելի բուռն են և ավելի ազդեցիկ միջոցառումներ էին տեղի ունենում, մասնավորապես փակվում են փողոցներ, երթևեկությունը կատվածահար է լինում, ինչպես նաև բողոքի անհնազանդության այլ ակցիաներ են իրականացնում։ Ընդդիմադիր քաղաքական գործիչներին զուգահեռ պայքարի են դուրս եկել նաև 44-օրյա պատերազմում զոհված տղաների ծնողները։ Ծնողները մասնավորապես պահանջում են գլխավոր դատախազությունից քրեական պատասխանատվության ենթարկել վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Իրավիճակը լարվեց մասնավորապես այն ժամանակ, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց, որ հնարավոր էր 44-օրյա պատերազմը կանգնեցնել, սակայն տեղի էր ունենալու այն, ինչ եղել էր, բայց առանց զոհերի։ Այս խոսքերը շարժեցին 44-օրյա պատերազմի զոհված տղաների հարազատների, ծնողների զայրույթը, ինչից հետո նրանք պահանջ ներկայացրին գլխավոր դատախազություն, և մինչև այժմ էլ նրանք գլխավոր դատախազության մոտ են և պահանջում են Նիկոլ Փաշինյանի կալանավորումը։ Անցնող շաբաթվա ընթացքում տեղի ունեցավ նաև դժբախտ պատահար, որը ցնցեց ողջ հանրությանը։ Մասնավորապես Լեո Պարոնյան հատվածում վարչապետ Նիկոլ Փաշինյանի ավտոշարասյանը ուղեկցող ոստիկանական ավտոմեքենան վրա երթի ենթարկեց 28-ամյա հղի կնոջը, որը հիվանդանոցում գիտակցության չգալով մահացավ։ Պտղի կյանքը ևս փրկել չհաջողվեց։ Արթուր Ղազինյան, Նիկոլ Փաշինյանի էսկորտի կողմից կատարված ողբերգական վթարի ամբողջական պատկերը հասկանալու համար պետք է պատասխանել մեկ հարցի. Կկանգներ ոստիկանության մայորը վրա երթից հետո, եթե ուղեկցելիս չլիներ Նիկոլ Փաշինյանին։ Միանշանակ այո, կկանգներ։ Գիչներ օգնություն ցույց կտար, արագ կհասներ 300 մետր հեռավորության վրա գտնվող հիվանդանոց։ Կփրկվեր Սոնան, չգիտեմ, բայց մայորը չէր կորցնի իր մարդկային դեմքն ու խղճին չէր վերցնի երկու անմեղ մարդու վրա երթի ենթարկելու ու դեպքի վայրից փախուստի դիմելու ծանրագույն բեռը։ Հիմա ով է ավելի մեղավոր, մեքենայի ղեկին գտնվող մայորը, թե Նիկոլ Փաշինյանը։ Քաղաքացու իրավունքների պաշտպան հասարակական կազմակերպության նախագահ Կարեն Հեքիմյան 2007 թվականին Լիտվայի գյուղերից մեկում ոստիկանները մահացու վրա երթի էին ենթարկել երեխաներին։ Հաջորդ օրը երկրի ոստիկանապետ Ռայմոն Դաշուկիսը հրաժարվեց զբաղեցրած պաշտոնից։ 2020 թվականի Պորտուգալիայի ոստիկանապետի ավտոմեքենա սլանալով 166 կիլոմետր ժամարագության վրա երթի էր ենթարկել ճանապարհաշին արարին։ Վերջինս մահացել էր, իսկ ոստիկանապետ Էդուարդո Կաբրիտան հրաժարականի դիմում էր ներկայացրել։ 2017 թվականին Հրազդանի քաղաքապետ Արամ Դանիելյանի անչափահաս որդին մահացու վրա երթի էր ենթարկել Հրազդանի բնակիչ Վալերի Թորոսյանին։ Արամ Դանիելյանը հանրային ճշմարտ ներքո հրաժարական տվեց։ Աշխարհում պաշտոնյաների մասնակցությամբ մահվան ելքով վրա երթեր շատ են լինում։ Սովորաբար նորմալ երկրներում այդ օրինակ վրա երթերից անմիջապես հետո պաշտոնյաները հրաժարական են տալիս, սակայն լինում են նաև բացառություններ։ Օրինակ Զիմբաբվեի երկարամյա դիկտատոր Ռոբերտ Մուգաբեն համարվում է մահվան ելքով վրա երթերի անվերապահ առաջատարը, սակայն ի տարբերություն Լիտվայի, Պորտուգալիայի և նույնիսկ նախկին Հայաստանի պաշտոնյաների Մուգաբեն հրաժարականի մասին անգամ չէր մտածում, քանզի այդպիսին է Զիմբաբվեն, այդպիսին են նաև Հյուսիսային Կորեան, Կուբան, Բելարուսն ու Ռուսաստանը։ Ասածը սայն է, որ եթե երեկվա մահվան ելքով վրա երթից հետո Փաշինյան Նիկոլը հրաժարական չտա, ապա մեր երկիրը դառնալու է Զիմբաբվե։ Խոսքերս հիշեք, հիշեցնեմ նաև, որ Զիմբաբվե
հայերեն հայտնի է կանիբալիզմով, մարդակերությամբ։ 5165 շարժման առաջնորդ Կարին Տոնոյան. Աշխարհում ամենաճճարվող բանը դարձել է բարոյականությունը, իսկ Հայաստանում այն դարձել է թթվածնի բարձիկ։ Նիկոլի օրերը հաշված են, բայց եթե չեղավ արդարադատություն և առաջին հերթին բարոյական սկզբունքներով ստեղծված նոր կառավարման համակարգ և ընտրված կառավարիչներ, ապա մենք կդնենք հաջորդ կործանման սկիզբը։ Յուրաքանչյուր գյուղացի լավ գիտե, եթե ծառը բնից է ворցնած կամ վարակված, ապա լավագույն միջոցը ոչ թե նրան տարիներ շարունակ բուժելն է, այլ արմատահան անել ծառը, անպայման ախտահանել ու բուժել հողը և միայն դրանից հետո նոր ծառ տնկել։ Տիգրան Աբրահամյան. Արդեն հստակ է, որ Փաշինյանը ոստիկանությանը, մասնավորապես կարմիր բերետների տխրահրչակ կառույցին, հրահանգ է իջեցրել ամենակոշտ միջոցներով կանխել բողոքի ցանկացած ակցիա։ Բերման ենթարկելու, ուղեկցելու ոհմակային արշավն ուղեկցվել է վիրավորանքներով և հայհոյանքներով։ Մի քանի քաղաքացու մարմնի տարբեր հատվածներում կա կապտուկներ։ Թուրք-ադրբեջանական օրակարգը սպասարկող բոլոր էլեմենտները, քաղաքական գործիչ լինի կուսակցական ֆունկցիոներ, թե ոստիկան, վաղ թե ուշ խիստ պատասխանատվության է ենթարկվելու։ Ազգային ժողովի փոխոսնակ Իշխան Սաղաթելյան. Հայի ոգին հնարավոր չէ կոտրել։ Մեր ժողովրդին անընդհատ փորձում են համոզել, իբր ամեն ինչ արդեն վերջացած է։ Արցախը չկա, Հայաստանը լինելու է թուրքական միջանցք, իսկ մենք մշտապես մնալու ենք պարտված և ստորացված վիճակում։ Բայց ջահերով երթի դուրս եկած մեր ազգը երեք միանգամայն այլ ուղեր ցղեց աշխարհին, գրողի ծոցն ուղարկելով մեր ժողովրդի ու պետության դեմ դուրս եկած բոլոր ուժերին։ Շնորհակալ եմ մեր երիտասարդներին, մեր մտավորականությանը, Սփյուռքում, Հայաստանի և Արցախի տարբեր անկյուններում ջահերով երթի դուրս եկած յուրաքանչյուր հայի։ Դուք կարողացաք աշխարհին լսելի դարձնել մեր ժողովրդի ամենակարևոր ուղերձը։ Մենք տեր ենք մեր հայրենիքին։ Սեյրան Օհանյան. Ապրիլի 23-ին Հանրապետության հրապարակում հայ ժողովուրդը իլուր աշխարհի ևս մեկ անգամ վերահաստատեց պայքարելու և հավերժ լինելու իր կամքն ու վճռականությունը։ Հրապարակից մինչև ծիծեռնակաբերդ ձգվող ջահերի երթը, Արցախի և Հայաստանի բարձր ծածանվող դրոշների շարքերը, մեր բազմահազար հայրենակիցների արձագանքն ու էներգիան աննկարագրելի ոգևորությամբ էին համակել բոլորիս, և մեզանից յուրաքանչյուրն այն վստահ գիտակցումն ուներ և այսօր էլ ունի, որ որևէ ուժ իզորու չէ ջնջել ազգի այս տեսակը. Հայը, Հայաստանը պատմության էջերից։ Մենք իսկապես զորեղ ու անկոտրում ենք, երբ միասին ենք և շարունակելու ենք պայքարել մինչև վերջ, հանուն հայ ժողովրդի լինելության, հանուն Արցախի և Հայաստանի, և ուրեմն զարթնիր լաո, կբացվի նոր արշալույս։ Արտակ Զաքարյան. Հայի ազնվազարմ սերուցքն ամպարտելի է և Փյունիկի պես ամեն անգամ վերածնվում է։ 70,000-ից ավելի հայրենատեր հայորդիներ Հանրապետության հրապարակից դեպի ծիծեռնակաբերդ քայլերթով ոգեկոչում են ցեղասպանության զոհերի անմար հիշատակը։ Բազմակի անգամ ավելի հայորդիներ էլ Արցախից, Սփյուռքից և Հայաստանի տարբեր հատվածներից հոգով ու մտքով միահամուռ են Երևանի հետ։ Արցախը 10 միլիոն հայերի պաշտպանության ներքո է։ Աշխարհն այսօր հարգանքով է խոսելու հայերի մասին։ Կապիտուլյանտներն ու իրենց դավադիր մանդատը կապ չունի հայ ժողովրդի հետ։ Մոլորյալներ այլևս չկան։ Խաբվածներն ու հուսալքվածները ոտքի են կանգնում հանուն իրենց հայրենիքի ապագայի։ Գոհար Սրապիոնյան. 2018-ին Նիկոլ Բերածներին չեմ մեղադրում մինչև այն պահը, երբ ես դիմադրության շարժման էպիկենտրոնից հանկարծ միացնում եմ դիվայսս, որ լայվ մտնեմ ու տեսնեմ հենց նոր նրանց դրած ֆոտոները, էս քեֆի տեղից, էն կաֆեից, էն սիրուն տեղից, էն քաղաքից դրսից, հարսանիքից, կայֆավատից, երջանիկ դեմքերով։ Դուք անմեղ սունակեք, լավ, բերեցիք, դրեցիք գլխներիդ, մեզ հայհոյեցիք, հայրենադավ անվանեցիք, հիմա բա հայրենադավ չեք, որ էսօրով հաճույքներ եք վայելում, եկեք կանգնեք կողքներս, գոնե ոտքների նվնվացող ցավով տուն գնացեք, որ 0.5%-ով քավեք ձեր անդառնալի աններելի մեղքը, որ գոնե իրավունք որդեգրեք ասելու, մենք ինչ իմանայինք, որ սենցա լինելու, ուզում էինք լավ լիներ, չնայած մեռնում էիք ասելով, էշ-էշ հալածում էիք մեզ։ Գիտեմ շատերին, որ 2018-ին ոգևորված էին, հիմա գալիս են բոլոր ակցիաներին, խոստովանում, որ մտքներով անգամ չէր անցնի, որ այսպես է լինելու, որ այն ժամանակ չէին հասկանում, որ իրենց ուղեղները լվանում են մարտի 1, հոկտեմբերի 27, պրիվետ ռոբ ու նման այլ տերմիններ դարձած օվերտոնային տեխնոլոգիաներով։ Նրանց խորապես հարգում եմ, բայց ֆոտոների միջի երջանիկ դեմքերին հարցում եմ. դուք մարդ եք, դուք հայ եք։ Այս շաբաթվա համար առանձնացրել էինք այսքանը, կհանդիպենք։